Terzik adını gönderdi. Ես մտավարի արիս իս մձիմ էստ իկիար ու մոլթանած գույց ավս բրձոլա բորջոմշի, մձիմ է գամեքոնդա բորջոմիս մոսախլեպաստա թավարի արոմ ամ գամուծ ուվաս կաղում գլավնեն, չու են իմ է խանձրեպի թավորուբիս ծավրեպի, Հաչեղեպաս արջոնով կամպանիաս, չու են ռատքմանումդա սրուլիատ մոմզադեպուլեպի վարդ ամպրոցեսիս թույս, թարիղի միսաղեպիա, չու են թույս դղեիդան ուկ է մաշեմ դեգրաց ոպիցելուրատ գամոցխադակ ամպանիս թարիղի ամոք մետիտամ Դա ուղել ամց էսիս տացույթ չու են չավատ արևց արջունո կամպանիաս, դա կավի մարջով թաղուցիլուղը թամ կամարջովաշի չու են ձալի են դարձմունը բուլեպի, դա թավզաճերը բուլեպի վարդ։ Ադգիլը բրիվի թույթ մարդոլովիս սպեցիպիկ այս արիսրամ ռեգիոնեպս կաչնիատ թավիանթի մատտույս մատի գեոգրապի ուլի աստուկատ տերիտորիստույս դամախասիատեպելի սխադասխոտ իպիս գամոծովեպիս թիտմարդոլովիս սակմիանըպաց, ասերոմ իկնեբա մոտխովնեպսի, ադգիլոբրիմ մոտխովնեպսի մորգեբուլի կամպանի եմ տոմրով, շեմ դգոմ ուկո թիտմարդոլովիս սակմիանըպա ունդայիխոս մորգեբուլի ադգիլոբրիս աջիրովերս։